Շնորհակալություն։ Կենտրոնական բանկի նախագահի տեղակալի ընտրության հարցը Հայաստանի խորհրդանի կարևոր հարցերից մեկն է եւ չանդրադառնալ այս խնդրին այլ կոնտեքստներով հնարավոր չի, հատկապես գիտեք ելույթի հարց ու պատասխանների ընթացքում ինձ մոտ անդադ մի հարց էր առաջ գալիս, թե ինչքան ժամանակ դեռ պետք է Հայաստանում բարձր պաշտոններ զբաղեցնեն մարդիկ, որոնք զինված ուժերում այս կամ այն պատճառով չեն ծառայել։ Իմ մոտ հարց ու պատասխանի ընթացքում անդադ մտքեր էր գալիս պատերազմից եւ հետպատերազմյան իրավիճակից, երբ որ ամեն ինչից խոսվում է, այդ թվում եւ տեխնացուի կողմից, բայց որևէ լուրջ վերլուծություն, խնդիր, թե ինչ եղավ, ինչ բերեց պատերազմը եւ ինչ պետք է անի կենտրոնական բանկը այդ հետպատերազմյան վիճակը հաղթահարելու համար, չեղավ, որովհետեւ կարծես այնպիսի կեցվածք է որդեգրվում կամ փորձարվում, որ եկեք ապրենք այնպես, կարծես այդ պատերազմը չի եղել։ Եկեք ապրենք այնպես, կարծես այդ պատերազմի հետևանքները չի եղել։ Բայց դա հնարավոր չէ։ Ինչքան էլ փորձեք, ինչքան էլ կեղծ օրակարգեր ներդրեք, դա չի լինելու, որովհետև միջև մենք չապրենք այնպես, գիտակցելով, որ այդ պատերազմը եղել է իր ամենածանր հետևանքներով, մենք ոչինչ չենք կարող անել։ Եվ մի հուզվեք, մի նեղսրտեք, երբ որ հնչում են քննադատություններ, երբ որ հնչում են հարցեր, ճիշտ հարցադրումներ, օրինակ, ինչ հիմքով կամ ինչ որոշմամբ կամ որտեղ է կայացվել հատուկ ներկայացուցչի նշանակման հարցը, դրանից ասենք նեղսրտելու իմաստը որն է, կամ ասենք կենտրոնական բանկի նախագահի տեխնացուն խոսում է եւ ոչ մի բառ, ոչ մի միտք, ոչ մի նախադասություն այն մասին, թե իրենք ինչպես են պատկերացնում այն քաղաքականությունը, որը այսօր տարվում է եւ ինչ կարող է լինել Հայաստանի բանկային համակարգի հետ, տնտեսական համակարգի հետ, եթե ի վերջո այդ բաց դռների քաղաքականություն, թե ինչը իրականություն դառնա եւ ձեր կարծիքը շատ կարևոր է, դուք կիսում եք, ասենք, քաղաքացիական պայմանագրի կարկառուն ներկայացուցիչներից մեկի համոզմունքը, որ շատ լավ կլինի, որ, ասենք, թուրքերը մեծ հոսքով գալու են Հայաստանի բուժ հաստատություններում բուժվելու։ Ասենք կենտրոնական բանկում նման վերլուծություն արվել է, կենտրոնական բանկում կամ դուք վերլուծել եք, թե այդ սահմանները բացվելուց քանի թուրք է գալու Հայաստան եւ ինչ նպատակով։ Այդ վերլուծությունը ես չտեսա, որովհետեւ այս գործող կառավարության քաղաքականության հիմքը այդ նաեւ Թուրքիայի հետ ակտիվ տնտեսական հարաբերությունների հաստատումն է, բայց կենտրոնական բանկը ինչ սպասելիքներ ունի, ինչ է լինելու Հայաստանի տնտեսության հետ, Հայաստանի գյուղատնտեսության հետ, Հայաստանում իրենց փոքր ձեռնարկությունը ունեցող մարդկանց հետ, կենտրոնական բանկում կամ դուք անձամբ վերլուծել եք ինչ է լինելու Հայաստանի հետ, այդ վերլուծությունների չկա, կամ դուք վերլուծել եք, թե Հայաստանում բնակչության ինչպիսի շարժ է տեղի ունենում, ի վերջո կենտրոնական բանկը ուղիղ առնչվում է Հայաստանում ապրող նաև բնակչության թվի հետ։ Մենք երեք ստիպված հնչեցրինք մի քանի վիճակագրական տվյալներ, որից երևում էր, որ ասենք 2004-6 թվականին դրական սալդո է եղել միգրացիայի հարցում, հետո ինձ շնորհակալություն ես թվերի համար Վիճ Հայաստանի ժողովրդագրական ժողովածուն տրամադրեցին, որտեղ բոլոր տարիները, բացի 90 եւ 91 թվականից, երևում է, որ բացասական է եղել հաշվեկշիռը, բայց այստեղ մի հատ կարևոր հանգամանք կա, որ մեզ մեղադրում էին, այստեղ մի թվի վրա միգրացիայի մնացորդը, գլխիկ 1, այդ մեկի տակ կարևոր բան կա գրած, որ
2001-2011 թվականների ցուցանիշները վերահաշվարկված են 11 թվականի մարտահամարի արդյունքների հիման վրա։ Այս ժողովածուն հրապարակվել է 2020 թվականին։ Այս էլ կարևոր հանգամանք է, որ երբ որ փաստերով ենք խոսում, փաստերի լեզվով, միջև վերջ լինենք ազնիվ եւ նաեւ չմոռանանք, որ նույն այս վիճակագրությունը կարծես հերքում է այն բոցաշունչ ելույթները, թե 18 թվականին, 19 թվականին ահռելի ներգաղթ է եղել, այս թվերից երևում է, որ ոչ մի ներգաղթ չի եղել, ընդհակառակը էլի արտագաղթ է եղել։ Այնպես որ ես մեկ անգամ եւս կոչ եմ անում, չապրեք, մի փորձեք ապրել այնպես, կարծես պատերազմը չի եղել։ Չի կարելի ձևացնել կամ իրականությունը կամ ապագան կառուցել այն մտքով, որ ոչինչ չի եղել։ Ինչ է եղել, որ նույնը շարունակում ենք, ինչ կա, որ ոչինչ, որ տղերքը զոհվեցին, կարևորը թուրքերը կգան Հայաստանում կբուժվեն։ Ընտրում եմ տեղից չարձագանքել, շարունակեք, պարոն Ազյան։ Ասել եք, ես էլ գիշերը ցավոք գիշերվա 1-ին հարցազրույցը նայեցի եւ ցնցվեցի, որ նման մտքեր են հնչում։ Բայց դա կարևոր չի։ Ես ուզում եմ ասեմ, մենք մի նավի վրա ենք, ուզենք չուզենք։ Մի նավով գնում ենք։ Իրար սիրենք, չսիրենք, քննադատենք, բայց ես կոչ եմ անում, երբ որ քննադատություն է հնչում, քննադատությանը վիրավորանքով մի պատասխանեք, մի լարվեք, որովհետև իրոք կառավարելը դժվար գործ է, շատ դժվար գործ է, ընդդիմության գործը շատ ավելի հեշտ է, եւ մեր հիմնական գործառույթը քննադատելն է եւ բացթողումները նշելը։ Մենք դա շատ վատ ենք անում, որովհետև մենք սիրում ենք այս երկիրը եւ շատ հարցեր այստեղ չենք բարձրաձայնում, որովհետև եթե բարձրաձայնենք, մեր պետության համար իսկապես շատ ամոթալի կլինի եւ հարևանների եւ ամբողջ աշխարհի առաջ։ Բայց ես խնդրում եմ, ես գիտեմ դա որտեղից է գալիս, բայց բոլորիս շահերից բխում է, որ այս երկիրը լինի արժանապատիվ մարդկանց երկիր, զարգացող երկիր, եւ երբ որ լսում ենք կենտրոնական բանկի նախագահի տեղակալի տեխնացուի հարցը եւ այս նման ելույթներ ենք ստիպված ունենում, դա բխում է նրանից, որ կառավարող ուժը կարծես մի ասելիք ունի, ասում է ոչինչ մի ասեք, մի քննադատեք, մի ասեք, մի նկատեք, ասենք ինչ վատ բան կար, երբ որ եթե նկատում ենք, որ բաց թողում է եղել, թերացում է եղել, ասում ենք որ հիմքով կամ որտեղ է նշանակվում հատուկ ներկայացուցիչը։ Դուք դա ասում եք, չգիտեմ, վիրավորանք էր, մեր ներկայացուցիչին քննադատեցինք, այս արինք, այն արինք, չգիտեմ, ինչու, հետո հասնում ենք մի այլ մակարդակի, որը խորհրդանին բոլորովին հարիստ չի, բոլորովին։ Եվ երբ որ երեք քայլում է Երևանի փողոցներով եւ մարդիկ մոտենում են, հավատացեք, լավ խոսքեր չի հնչում մեր բոլորի մասին, երբ որ հատկապես կառավարող խմբակցության, որովհետև ժողովրդի ակնկալիքները բոլորովին այլ է։ Ժողովուրդը նկատում է ձեր ծիծաղը, քմծիծաղը, պահվածքը, խոսքերը, անլրջությունը, ամեն ինչ նկատում է եւ երբ որ անդադ ժողովուրդ եք ասում, հիշեք, որ այդ ժողովուրդը բաղկացած է անհատներից, որոնց մեջ գերակշիռ մասը կազմում են բանական մարդիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նիստը վարող իրավունքով